Այսօր հայացքում ուղիակում բում հյուրընկալել ենք Հայաստանի կոմունիստական կուսակցության կենտրոնի առաջին քարտուղար, նախարարական ցուցակի առաջին համալսարանը, Տաճած Սարգսյանին, շնորհակալություն պարոն Սարգսյան մեր հրավերքն ընդունելու համար։ Մեր հյուրի հետ կխոսենք քաղաքական գործընթացներից եւ քարոզարշավի ընթացքի։ Պարոն Սարգսյան, երևի սկսենք, հա, արդեն բավական ժամանակ է անցել, մոտ 10 օր է մնացել, հա, քարոզարշավը ավարտենք, ընդունենք մի փոքր մեկնաբանեք, խոսեք քարոզարշավի ընթացքի մասին, ձեր հանդիպումների մասին։ Հետ սիրո։ Նա շնորհակալություն հրավերի համար։ Վերջին տարիներին առաջի անգամ է, որ լրատվամիջոցները նման օբյեկտիվ մեկնաբանություններ են անում, օբյեկտիվ քննադատականներ տալիս և օբյեկտիվ լուսաբանում Հայաստանի կոմունիստական կուսակցության գործունեությունը, որի համար խորին շնորհակալություն իմ կուսակից ընկերների կողմից։ Ձեզ բոլորին հայտնի է, որ Հայաստանի կոմունիստական կուսակցության 115-րդ տարին լրանում է 100-ը տարի, այսինքն դուք գործ ունեք 114-ամյա կուսակցության հետ։ Կուսակցություն, որ անցել է բազմատիվ, աշխատել է, գործել է բազմատիվ և տարբեր ժամանակներում, և կոմունիստական կուսակցության գործունեությունը ոսկե տարերով գրվել է 20-ից մինչև խորհրդային Հայաստանի անկախանալը, այդ ժամանակա կոմունիստական կուսակցությունը ղեկավարել է քաղաքական կյանքը խորհրդային Հայաստանում, և Հայաստանը դարձել է ոչ միայն խորհրդային միության երկրների շարքում, այլ Եվրոպայի և առաջնակարգ երկրների շարքում որպես առաջնակարգ երկիր իրեն արտոնաբերությամբ, գիտությամբ, կրթությամբ, մշակույթով։ Եվ պատահական չէ, որ 70 տարիները համարվում է հայ ժողովրդի ոսկե տարը։ Իսկ օդարի լեզվով ասած, խորհրդային Հայաստանը դարձել էր թանգարան բաց երկնքի տակ, կամ ավելին, մեկ ուրիշ օդար հետևյալ ձևով է արտահայտվել. Եթե ուզում եք հրաշներ տեսել, եղեք խորհրդային Հայաստանը։ Սա այն քննադատականն է, որը կոմունիստական կուսակցության ղեկավարությամբ 70 տարիներին արժանացել է։ Դուք գիտեք, որ ինչպես 2003, 2007, 2012 թվականներին կոմունիստական կուսակցությունը չհայտնվեց ազգային ժողովում։ Չհայտնվեց ոչ թե նրա համար, որ թույլ էր, արժանավոր չէր, այլ նրա համար, որ կոմունիստական կուսակցության նկատմամբ եղավ ոչ արդար վերաբերմունք, կեղծվեցին կոմունիստական կուսակցության ստացած ձայները, և մենք չհայտնվեցինք ազգային ժողովում։ Իմ կարծիքը և մեր կուսակից ընկերների կարծիքն է, որ եթե ազգային ժողովում չկա կոմունիստական գաղափարախոսություն, եթե ազգային ժողովում ընդունված օրենքները չեն բխում ժողովրդի շահերից, ես ինկանում հատկապես սոցիալական խնդիրների լուծմանը, այդ ազգային ժողովը երկու ոտքով կաղում է, երկու ոտքով ուղղակի կաղում է։ Մեզ հաճախակի հարց են տալիս, որ դուք հայտնվեցիք ազգային ժողովով փոքրատիվ քանակով, ինչ կարող եք անել։ Մեր պատասխանն է, որ մեր կարծիքով, թեգուզև ուրիշ կուսակցություններից եկած ընկերների մեջը չի կարող պատահի չլինեն մարդիկ, ովքեր մեզ հետ համակարծիք լինեն և քերարգեն մեր ներկայացված օրենքներին, իսկ օրենքները ինչ կլինեն, դրանք խնդիրներ կլինեն, որոնք հուզում է ժողովրդին, այսինքն դրանք կլինեն արդագաղքի վերասման համար հզոր արդյունաբերություն ստեղծելը, դրանք կլինեն անվճար բուժման վերաբերյալ, դրանք կլինեն անվճար կրթության, դրանք կլինեն մշակույթի, գիտության և այլն բոլոր բնագավառներում։ Դուք գիտեք, որ երբ 20 թվականի նոյեմբերի 29-ին Հայաստանում ստեղծվեց, հաստատվեց խորհրդային կարգեր, հանրապետությունը խրված էր անգրագիտության
մոլեգնում էր սովը, տիֆը։ Խորհրդային ընտանը մի երկու օրինակ բերեմ։ Հանրապետությունում գործում էր 7 միջնակարգ և 6 ոչ միջնակարգ դպրոց։ Երևան քաղաքը, որտեղ մենք հիմա գտնվում ենք, ընտանը ուներ 32-35 հազար բնակչություն, իսկ շենքերի 20%-ն էր ոչ քարից էր։ Երևան քաղաքում գոյուղին անցկացվել է 2011-12 թվականին։ Այսպիսի վիճակով կոմունիստները ընդունեցին հանրապետությունը։ 20-ից 40 թվականների ընթացքում քայքայված տնտեսությունը ոչ միայն ոտքի կանգնեց, այլ 32 անգամ ավելացավ տնտեսությունը, 32 անգամ աճեց, 250 անգամ աճեց էլեկտրաէներգիան, և այդպես շարունակ։ Խորհրդային իշխանության տարիներին հանրապետությունում կար 1600 դպրոց, 600,000 աշակերտ էին հաճախում դպրոցները, 60,000 ուսուցիչներով։ 13 բուերում սովորում էին 60,000 ուսանողներ, և 10,000 ուսանողների քանակով Խորհրդային Հայաստանը ոչ միայն առաջիններ Խորհրդային Միությունում, այլ առաջնակարգ տեղերից մեկն էր եվրոպական առաջնակարգ երկրներից։ Առողջապահության բնագավառում մենք 5 անգամ ավելի շատ մաճակալներ ունեինք հիվանդանոցում, քան մեր հարևան Թուրքիանը։ Խորհրդային Միության տարիներին մենք 150 երկիր առաքում էինք տարբեր տեսակներ ապրանքներ։ 1.5 միլիոն մարդ էր աշխատում, Աշխատաբերության մեջ միայն 500,000 և ավելին, եթե մենք կարողանայինք ռացիոնալ կերպով օգտագործեինք արտադրական տարածքները, պարաբույժները և այլն, այդքան էլ մարդ կարող էր աշխատել։ Մեր հանրապետությունում այն ժամանակ զարգացած էր նաև թեթև արտադրությունը, և մենք չունեինք համապատասխան քանակությամբ աշխատավուշ, և մենք դրսից էինք բերում բանվորական ուժ մեր հանրապետությունում աշխատելու համար։ Մենք ցավում ենք, որ ձեր բերված հաջողությունները հավասարվեց զերոյին։ Հանրապետության անկախության առաջի իսկ տարիներին սեպագանաշնորհման անվան տակ ամբողջը թալանվեց, ընդ որում իշխանությունների գիտությամբ։ Այն ժամանակ ես աշխատում էի, պատիվ ունեի աշխատել Լեննական քաղաքում և ղեկավարում էի Լեննականի կուսակցական կազմակերպությունը։ Նույնիսկ երկրաշարժի պատճառով հանրապետություն մութ գործած մեքենասարքավորները, դրանք ամենաառաջնակարգն էին գերմանական, ճապոնական, ֆրանսական և այլն, Մեդալովի անվան տակ այն ժամանակվա իշխանությունների թույլտվությամբ հանվեց հանրապետությունից և տարված։ Այսօր ես որպես աղետի գոտի բնակիչ, չնայած բնակվում եմ Երևանում, ամաչում եմ այդ ժամանակվա հանրապետության ղեկավարների փոխարեն, ամաչում եմ, որ այսօր աղետի գոտին այդպիսի ծանր վիճակի մեջ է, և ընդհանուր առմամբ հանրապետությունում ծանր վիճակ է ստեղծված, արդագաղթ, չի կանխվում արդագաղթը։ Բնակչության գրեթե կեսը հանրապետությունից բացակայում է։ Հանրապետությունը համարվում է ծերացող պետությունների դասին է դասվում։ Գրեթե ղեկավարումը, գրեթե առաջի 5 համարներից մեկն է ծերացող։ Յուրաքանչյուր հանրապետություն 10-րդ բնակիչը քաղցած է քնում։ Կոռուպցիա, կաշառակիրություն։ Հանրապետության համրախառը ներքին արդյունքի 50%-ը այսօր մի քանի ընտանիքի ձեռքում է, փակվել են 200-ից ավել դպրոցներ, ընդ որում Երևանի կենտրոնում, ես զարմանում եմ, Երևանի կենտրոնում դպրոց է փակվել և սեպագանը շնորհվել կամ տրամադրվել է ուրը, լավ, այսօր է բնակությունը արտական, միգուցե առաջիկայում կլինի հնարավորություն հանրապետությունը ոտքի կանգնի, մարդիկը վերադառնան Երևանի կենտրոնում, որտեղ պետք է դպրոց կառուցեն, որտեղ պետք է մանկապարտեզ կառուցեն, 400-ից ավել մանկապարտեզ է փակվել, 800-ից ավել գրադարանում մշակույթի տուն, այսպիսի վիճակ է ստեղծվել հանրապետությունում։
Մեզ հաջախագի հարց են տալիս։ Ես դուք որտեղ էիք այս կան ժամանակ, որ հանկարծ որոշեցիք մասնակցել ընտրություններին։ Մեր պատասխանը հետևյալն է։ Մենք այնտեղ էինք, որտեղ պետք է լիներ կոմունիստական կուսակցությունը։ Մեզ ուզում են դասել են կուսակցությունների նորաստեղ շարքին, ովքեր Երևանի համար կամ փողոց են դուրս գալիս, կամ հայոյում են իշխանություններին։ Մենք դարի գաղափարող խոսչան տիրող կոմունիստ կուսակցություն ենք։ Կոմունիստական կուսակցության գաղափարախոսությունը խնդրում եմ դուք լուրջ ընդունեք եւ դա դարի գաղափարախոսությունն է։ Ես չեմ գնում մի կուսակցություն, որի գաղափարախոսությունը կարելի է համեմատել կամ կողք դնել կոմունիստական կուսակցության գաղափարախոսություն։ Եվ մենք դերևս 12 թվականին ազգային ժողով չանցնելով որոշեցինք, որ մենք հաջորդ օրվանից պետք է նախապատրաստվենք, որպեսզի 17 թվականի ապրիլի 2-ի ընդրություններին մասնակցենք եւ ոչ միայն մասնակցենք, այլ անցնենք ազգային ժողով։ Մենք ունենք ուրույն ոչ, խնդրում եմ իմանաք, Հանրապետության 49 մարզերում, քաղաքներում, շրջաններում մենք ունենք կառույցներ, քաղկոմներ, շրջկոմներ։ Չնայած մենք ոչ բոլորն են մարդունակ։ Ես ասեմ ինչի համար։ Մենք նաև ինչի համար պարտվեցինք, որտեղ անկախության հենց առաջի օրվանից մեզ հանեցին փողոց այն ժամանակ ղեկավարները։ Մենք խորհրդային իշխանության տարիներին ունեցել ենք և շարժական, և անշարժ գույք։ Անկախության տարիներին այն ժամանակ Գերագույն խորհրդի նախագահի և վարչապետի հանձնարարությամբ այդ բոլորը մեր ձեռքից վերցրեցին։ Այսօր մենք պատկերացրեք, համարվելով 115 տարվա կուսակցություն, այսօր մենք առենդա ենք վճարում մեր կենտկոմի, քաղկոմների, շրջկոմի եւ ընկել ենք ֆինանսական ծանր կացության մեջ։ Մեզ հասնում են, ձեզ գումար որտեղից որ դուք մասնակցում եք ընդրություններին։ Մենք 20,000-ով բանակ ունենք կոմունիստների, որոնք անդամճար են ուզում, եւ մենք ունենք հանրապետությունում հզոր համակիրներ, որոնք աշխատե, ապրե, արարե, ստեղծագործել են խորհրդային իշխանության տարիներին եւ այսօր էլ չեն մոռացել մեզ եւ մեր կողքին են։ Մենք այն կարծիքին ենք, որ իրոք ժողովուրդը կուզենա կոմունիստական կուսակցությունը տեսնել ազգային ժողովով։ Եվ մեր հանդիպումները ժողովուրդ հետ ցույց տվեց, որ մենք այդ հարցում չենք սխալվել։ Դուք օբյեկտիվորեն դուրս եկեք փողոց։ Յուրականչուր երկրորդը կասոր, այո, կոմունիստական կուսակցությունը պետք է լինի ազգային ժողովով։ Եվ այսօրվա օրենքն էլ ընդդրությունների մասին թույլ է տալիս, որ ընդդիմադիր դաշտը լինի ազգային ժողովում 30-33%-ը։ Ես գտնում եմ, որ օբյեկտիվ լինելու դեպքում առաջի ընդդիմադիրը դա կոմունիստական կուսակցությունն է, որ իրավունք ունի եւ պարտավոր է հայտնվել ազգային ժողովում։ Իսկ ազգային ժողովում գտնվելով մենք մեր կարկախոսն է, որ մենք տեր ենք, պարտավոր ենք հայրենիքի, սոցիալիզմի, աշխատանքի, իսկ մեր կարկախոսն է նաեւ կոմունիստների հաղթանակը, դա կլինի ժողովրդի հաղթանակը, որովհետև մեր գործնեությունը կփխի միայն ու միայն ժողովրդի շահերից։ Ես շատ կուզեմ խոսել, բայց կուզենայի նաև ձեզ լսել։ Շնորհակալ եմ։ Այսինքն ես ասեմ, եթե բառը ձեր ավելնոշտ էր, եթե ասնի, այդ մեկ, երկրորդ, բոլոր այդ ատրիբուտների մեջ կար խոր իմաստ։ Ինձ հարց են տալիս, դուք կարող է վերադարձնեք նախկին տոները, ասացեք, խնդրեմ, մենք նշում էինք մայիսի 1-ը, աշխատավորների միջազգային համերաշխության օր, որը չեք ունենա, որ աշխատավորները համերաշխապրին, կուզենաք, չէ։ Մենք նշում ենք մայիսի 9-ը, ֆաշիզմին ճախճախելու օրը։ Դուք մոռացել եք, որ 600,000 մարդիկ մասնակցեցին հայրենական պատերազմին, յուրականչուր երկրորդը չվերադարձավ։
107 խորտային միության հերոսներ ունին 4 մարշալներ։ Փարք ու պատիվ նրանց, ովքեր զոհվել են, հավերժի շատակ։ Եվ փարք ու պատիվ նրանց, ովքեր վերադարձել են։ Մենք մայիսի 9-ը նշում ենք, վադ ենք անում, խնդրում եմ ասեք։ Երեխան դպրոց գնալուց արդեն պետության հոգատարության ներքո էր գտնվում։ Այն կառույցները, որոնք ստեղծվել էին, հոկտեմբեր, պիոներ, կոմերտական կուսակցության։ Դրան բոլորը ես ձեզ հավատացնում եմ, ափսոս դուք բախտ չեք ունեցել երիտասարդներ, ես ձեզ հավատացնում եմ, դրան բոլորը դաստիարակության խորը իմաստ ունեին։ Մարդուն, նրանց, մենք այսօր, որ եկանք իշխանության, այո, հիմնվելով առաջնակարգ սոցիալիստական հասարակարգ կառուցող պետությունների օրինակին հետևելով, այդ ուղում Չինաստանն է եւ այլն, մենք նոր ձևերով ու մեթոդներով կաշխատենք ղեկավարել երկիրը։ Մենք, ես չխոսեցի տնտեսության մասին մտածելով, հա, մենք կողմ ենք բազմակացության ձևին, տնտեսավարման բոլոր ձևերը ընդունում ենք, միաժամանակ այն կարծիք ենք, որ պետք է ավելանա պետության դերակատարությունը տնտեսության ղեկավարման գործում, մենք այն կարծիք ենք, որ հանրապետությունում ստեղծված հումքը եւ այլն պետք է օգտագործվի տեղում աշխատատեղերը ստեղծելու, եկավունն է, որպեսզի անցնի պետության, գնա պետության բոլ։ Մենք պարտավոր ենք Ղարաբաղի անկախության հարցը միշտ մեր ուշադրության կենտրոնում պահել, մենք պարտավոր ենք մեր եղբայրների, հայրենակիցների անվտանգությունը պաշտպանել, մենք պարտավոր ենք անհրաժեշտ պայմաններ ստեղծել, խորհրդային իշխանության ժամանակ զինծառայողների ընտանիքները օգտվում էին բազմաթիվ արդորություններից, մեր կարծիքով առաջին գնդում կնող զինծառայողներին պետք է ազատել կոմունալ հարկերից, մյուսների համար ստեղծել նորմալ լեգոտային պայմաններով եւ այլն եւ այլն։ Ձեր հարցին, այն ինչ որ եղել է օգտակար, մենք իհարկե կվերականգնենք, այն ինչ որ պետք չէ մեզ հետ բերենք այսօր, մենք չենք բերի։ Դուք օգտագործում եք վարչապետի ասածը, առաջ հարցը ո՞նց էր։ Ձեր վարչապետի թեկնածու։ Այո։ Ուրեմն մենք ունենք շատ շնորհալի մարդիկ մեր շարքերում, երիտասարդ, բանիմաց, հանրապետության տնտեսությանը տիրապետով, մենք չենք շտաբում, խորհրդային անցնելու դեպքում մենք իլուր բոլորի կհայտարենք, թե ով է մեր վարչապետի թեկնածու։ Հետ մեկ։ Երկրորդը, այս փոքրիկ հանրապետությունում չկարողանալ ղեկավարել, ժողովրդին թողնել իսպիսի վիճակում, դա միայն ու միայն հանրապետության իշխանությունների ոչ լավ ղեկավարման արդյունք է։ Մենք պարտավոր ենք մեր հարաբերությունները կարգավորել մեր հարևանների հետ, մենք չպետք է մոռանանք, թե ովքեր են մեր հարևանները, եւ ես զարմանում եմ, որ կան մարդիկ, այդ թվում երիտասարդներ, որոնք առաջարկում են, որ ռուսական 102 բազան գնա հանրապետությունից եւ մեր սահմանում կանգնած ռուսական սահմանները գնան։ Մոռանում են, որ մեր հարևաններն են 5 միլիոնանոց զորք ունեցող ՆԱՏՕ-ի ամենահզոր բանակներից մեկը, մոռանում են, որ մեզ կողքին մեր հարևանն է Ադրբեջանը եւ այլն եւ այլն։ Մենք պարտավոր ենք մեր հարաբերությունները կարգավորել տարածաշրջանում, որպեսզի ազատ տրանսպորտ ունենանք, նպաստե արդարադրության տնտեսության զարգացմանը։ Իսկ տնտեսությունը զարգացնելու համար պետք է նախ անցկացնենք մենք ստուգում, եթե կարելի է ինչ, ուրեմն երկրաշարժի ժամանակ շատ արդարադրական ձեռնարկություններ հավասարեցին զերոին, բայց այսօրվա դրությամբ կան արդադրական կորպուսներ, որոնք կանգնած են եւ բոլորը դարձել են խանութներ եւ այլն։ Իմ կարծիքով պետությունը օրենքով պետք է դրանք վերցնի
Եվ 10 արդադրական տարածքներ, որտեղ հանրապետությունը տարակարիքը խիստ զգում է։ Բացի դրանից, հարգավոր է նոր տեխնոլոգիաների վրա հիմնել։ Մենք ունենք շատ խելացի երիտասարդություն, որը կարողանում է օգտվել այսօրվա ընձեռնացնա, հարգավոր է նրանց հնարավորությունը օգտագործել։ Մենք պետք է պատերազմող երկիր ենք, պարտավոր ենք ունենանք ռազմական աշնաբերություն։ Իսկ աշնաբերություն զարգացած ունենալու համար մենք պետք է զարգանանք գիտությանը, բայց գիտությունը մեզ մոտ շատ խեղճ վիճակում է, որտեղ իշխանությունները գիտությանը բաժին են անում իրենց ունեցած համախառը ներքին արդյունքի 0.01-02%-ը, դրանով գիտություն չի զարգանա։ Այսինքն մենք լրիվ իրավունք ունենք և կարող ենք տնտեսությունը զարգացնել, և ճիշտ է եվրասիական տնտեսության մեջ մնելը իշխանությունների, մենք ողջ ունեցինք այդ քալը, եվրասական տնտեսության մեջ մնելը, որովհետև մեր սահմանները ավելի ամուր են պաշտպանված, եւ մենք տնտեսությունը կարող ենք վերականգնել՝ ի նկատի ունենալով, որ խորհրդային իշխանության տարիներին մենք այդ երկրների տնտեսությունների հետ հարաբերվել ենք։ Միաժամանակ ճիշտ են իշխանությունները, որ եվրոպական տնտեսական միության մեջ մնելը բացարձակապես չի խանգարում, որ մենք հարաբերվենք եվրոպական, եվրոպայի, եվրամիության հետ բոլոր հարցերում առանց պատճառի։ Պարոն Սարգսյան, շատ են հարցերը, մի փոքր ներկա։ Կարճ ասեմ, այսինքն որտեղ շատ են հարցերը։ Խնդրեմ։ Ինչ գործակալություն։ Այո, խնդրեմ։ Քիչ առաջ այստեղ է նրան Բարբարյանը, որը իր առաջարկների մեջ նաև ներկայացրեց գիշերային ակումբների լուսավորելը, հատուկ նախման ստեղծելը, լեգալացնել մարմնավաճառությունը, նախ չբացառեց թույլ թմրամիջոցները, օրինակ չդնարությունը նկատառել։ Ինչպես է կոմպուսը վերաբերվում նման առաջարկ։ Խիստ բացական, խիստ։ Այս հիմա ձեզ դուր եք։ Խիստ խնդրում եմ, հա, արդյոք խիստ բացական։ Խորհրդային իշխանության ժամանակ մեզ քննադատում էին, որ մենք եկեղեցիների նկատմամբ օբյեկտիվ չենք եղել եւ այլն։ Օբյեկտիվությունը պանջում է ասել, որ եղել է ժամանակ, բայց կուսակցությունը իրեն սխալ ընդունել է եւ իշխանության կառավարությանը կից մենք ունենք եկեղեցու վարչություն, եկեղեցին օգտվում էր անսահման հնարավորություններից։ Եվ այն ժամանակ ոչ օդար այդպիսի ոչ մի հոսանք չկար հանրապետում։ Դե խնդրում եմ, հարցը ես հագարակ ձեզ տամ։ Ինչն էր պատճառը։ Դա իհարկե մեր լավ աշխատանքի շնորհիվ էր, որ մենք երեխային մանկապարտեզից, դպրոցից ճիշտ դաստիարակում ենք, ճիշտ ունի վրա ենք տնում։ Եթե ձեզանից որևէ մեկը կոմ կլինի Բակրաջյանի ասածին, խնդրում եմ ինձ հագաճարեք։ Պարոն Սարգսյան, չէ, այստեղ խնդիրը դա չի, ժամանակ մանկավարտություն չի եղել։ Բացարձակ։ Ես ասեմ մեկ ծիծաղի։ Ես ասեմ, կային ներողություն մարդիկ, որոնք եզակի էին եւ ամբողջ ազգը ճանաչում էր նրանց։ Ես ձեզ հավատացնում եմ, ներողություն, դուք գնացեք ձեր ծնողներին, ձեր պապիկներին, ձեր տատիկներին հարցրեք, տագից ոչ մի բան չի եղել, հա, նորից եմ կրկնում, այն ժամանակ այդպիսի անբարով վարկագից ունեցող մարդիկ մատով էին ցույց տալիս, ես ձեզ հավատացնում եմ, ամենայն անկեղծությամբ։ Հիմա չի շատացել, հիմա չափը անցել է։ Եվ ես զարմանում եմ, մեր պետության հիմքը դա ընտանիքն է, որքան ընտանիքում կարգապահությունը բարձր եղավ, այդքան ուրեմն երկրում կարգապահությունը բարձր։ Այսօր ինչ է ստացվել, հայ կինը ամենածանր տարիներին չէր գնում Թուրքիա և Պարսկաստան, չէր գնում մնում Պարսկի Թուրքի մոտը։ Ես ամաչում եմ, որ այսօր այդպիսի երևույթները գրեթե մասսական են դարձրել, թող Բակրաջյանը այստեղ դասախոսություն չկարտա եւ անտեղի տեղը չկողմնորոշի ժողովրդին, ոնց կարելի է հայկինը գնում է Պարսկի մոտ է մնում, տղամարդն է իրեն ընտանիքը, գլոխը բարձր պահած փողոցով ասում է, Եպրաքսիաս գնացել էր, ես ամիս փող ուղարկեց, երեխաներն էլ լավ են, ես ձեզ խորհուրդ կտամ, հեռու մնացեք այդպիսի բարկերից ու վարկերից։ Ուղղակի մենք ամաչում ենք, որ մեր ազգի մեջ կան մարդիկ, որոնք հարում են այդպիսի և եվրոպական հոսանքներից, և ասում են, դուրք է տվել բարոյական նորմաներից հեռու կան։ Պարոն Սարգսյան,
Մենքել, մենքել պարոն Բակրաջյանին ասում ենք, ինչպես որ անկախության տարիներին ամբողջ տնտեսությունը ոչնչացրեց, խնդրում եմ բանենեք, հերարցակեք, ինչպես որ ամբողջ տնտեսությունը ոչնչացավ, սեպագանը շնորհման անվան տակ զերոյի հավասարել, մենք ինչպիսի հզոր տնտեսություն ունեինք եւ արտաբերություն եւ գյուղա, խորտային միության մեջ մեկ շնչին ընկնողով առաջի տեղն էինք. Առաջի տեղն ենք խորտային միության մեջ։ Իսկ ինչ վերաբերվում է, որ փողոցում այդպիսիները անցնում են, տեսնում են, պարոն Բակրաջյանը առաջարկում է, առաջարկեց է մեր դպրոցներում, ընտանիքներում այնպիսի աշխատանք կատարեք, դաստիարակչական, որպեսզի փողոցում քիչ լինեն երեխաներն էլ քիչ տեսնեն։ Սարգսյան, դուք անհրաժեշտ քննության, Դավիթ Գարստանսկու դեպի Արմենիա, դուք անհրաժեշտ քննության կոնստիտուցիական քուսակության գաղափարախոսությունը նախատեսում է, որ մասնավոր սեփականությունից անցում հանրային։ Դուք կարծո՞ւմ եք այդպիսի բան եք նախատեսում, թե դեմ եք։ Քուսակության ծրագրում նախատեսված է, որ կոմունիստական քուսակությունը ընդունում է տնտեսավարման բոլոր ձևերը, կոմունիստական քուսակությունը գտնում է, որ պետք է փոքր ու միջին բիզնեսին զարգտալ, բայց կոմունիստական քուսակությունը գտնում է, սա պետություն է, պետությունը պետք է իրեն ձեռքում ունենալ լծակներ, որ պետք է պետության դերակատարությունը ավելանա տնտեսության, աշնաբերության, գյուղատնտեսության մեջ։ Ինչպես եթե կամաս-կամաս պետության դերակատարությունը պետք է ավելանա, օրինակ մեր կարծիքով կան ռազմավարական աշնաբերության ճյուղեր, պետությունը այսօր իրեն ձեռքում չունի ոչ տրանսպորտի երկաթուղային, ոչ կաբը, ոչ մյուսը։ Մենք այն կարծիքին ենք, որ ինչի համար մեր հումքը խորհրդային իշխանության տարիներին, իմացեք, 50,000 տոննա պղինձ էր արտադրում խորհրդային Հայաստանը, 3.5 տոննա ոսկի, 70,000 տոննա կաուչուկ եւ այլն, այն հումքից, որը գտնվում է հանրապետությունում, հումքը բարձում են վագոններով, տանում են, այդ եկամուտները ստանում է օլիգարխը, փոքր բաժին հանելով հանրապետ։ Մենք այն կարծիքին ենք, որ այդ հումքը պետք է օգտագործի տեղում, հումքի բազայի վրա պետք է կառուցվի գործարաններ, արտադրություն, որտեղ լուծվի նաև աշխատատեղերի հարցը, եւ ստացած եկամուտներ գնա պետական, ո՞վ եք ասում երեխեք։ Պարոն Սարգսյան, շատ լավ եք ասում, եւ խորհրդային միությունը, հա, որքան էլ չենք ապրել, բայց որոշակյալեն պատկերացում ենք բոլորս իր բոլոր դրական կողմերով, իհարկե բացական էլ կան, որը այդպեսի հասարակական չկա, որ բացական լինի։ Բայց դուք ինչպես եք պատկերացնում վերադարձնել այդ ամենը, որտեղ արդեն երկար ժամանակ է անցել եւ սերունդ է փոխվել եւ հասարակական է փոխվել եւ պետության, հա, ասենք վիճակի եւ խնդիր կա, ինչպես եք պատկերացնում այդ ամենը վերադարձնելու, ինչ քայլեր, խնդրում եմ քայլեր խոսեք։ Ուրեմն մենք հանձնել ենք իշխանություն, ես ասի, մենք 114 ամյա կուսակցություն ենք, մենք պարտավոր ենք վերադառնալու իշխանության, որովհետև նորից եմ կրկնում, ժողովրդի պատմության մեջ 70 տարիները մեծատար գրված է ոսկե տառով, իշխանության վերադառնալու երկու ձև կա, հեղափոխական ճանապարհով եւ քաղաքակիրթ, մենք մերժում ենք հեղափոխական ճանապարհը, առավելևս որ մենք այդ բազան այսօր չունենք, մենք ուզում ենք քաղաքակից ճանապարհ։ Քաղաքակից ճանապարհը դա ընդդրություններն է, որ ժողովրդը իրեն ձայնը տա կոմունիստներին, կոմունիստները անցնեն ազգային ժողով, ձևավորեն երկրի իշխանությունները եւ կամաց կամաց փոխեն եւ տնտեսման ձևը եւ բոլորը առանց բացառության։ Այ ինչպես եք պատկերացնում այդ փոքր։ Շատ հասարակ։ Ես ասացի, վերցնենք տնտեսությունը, մենք ավելի զարգ կդանք պետական սեկտորին, մենք տնտեսության բոլոր ձևերը կօգտագործենք, մենք կօգտագործենք տեղում հումքը, մենք կկարգավորենք մեր հարաբերությունները տարածքի շրջանում, մենք կվերականգնենք մեր կապերը Ռուսաստանի եւ մյուս միության հանրակին հանրապետությունների հետ, մենք կամաց-կամաց տնտեսություն, արտաբերությունը, մինչև արտաբերությունը չզարգանա, երիտասարդներ, մինչև մի հատ բան չարտադրենք, տանենք, վաճառենք, բերենք, դարձնենք երկուս եւ այլն, հանրապետությունը ոչ ቱրիզմով,
Ոչ, չգիտեմ ինչով, չի վերականգնի, դրանք դադար խոսքեր են, դրանք ժամանակավոր էֆեկտներ են, որ ուզում են մեր իշխանությունները ստեղծել, զարգտալ աշնաբերությանը, տնտեսությանը, իսկ մենք այդ մասին գիտենք ձևերներ, թե ինչ ձևով մենք կարել ենք դա 70 տարիների ընթացքում։ Իհարկե կրկնեմ, օգտագործելով առաջնակարգ սոցիալիստական երկրները, Չինաստանը կոմունիստական երկիր է, այո, շուտով աշխարհի ամենահզոր տնտեսություն ունեցող պետություն, ղեկավարում են կոմունիստները, ուրիշ ներկա։ Շատ հաճելի է, ես ձեր հարցի նախորդ հոդված էր տպագր, որ Ռուսաստանը իբր մեզ ֆինանսավորում է, իդպիսի բան չկա, մենք Ռուսաստանի կոմունիստական կուսակցության հետ շատ սերտ կապերի մեջ ենք, շատ սերտ, փոխադարձ այցելություններ, փոխադարձ միջոցառումներ, գաղափարներ և այլն, բայց մենք օրենքը չենք խախտի, նույնը Ռուսաստանը, խնդրում եմ, եթե պետք է, որ Ռուսաստանի կոմունիստական կուսակցությունից 10 կոպեկ նույնիսկ հանրապետություն մուտք չի գործել, մեզ օգնում են մեր ընկերները, մեր համակիրները, մեր կուսակցությունը, որտեղ հայկական ժամանակն է դա տպագրել, խնդրեմ։ Ասացիք, որ նախորդությունների ժամանակ ազգային ժողովում չեք հանդիպել, որովհետև կենսի կոմիտե։ Ուրեմն մեր կարծիքն է, որ անցած 25 տարիները և հանրապետյում տեղ ունեցավ բոլոր դեպքերը, միջադեպերը և այլն, այդու մեզ վերջերս ապրիլի, մեկից երեկ է, դրանից հետո և այլն, այդ բոլորը իշխանություններին հուշելու են, որ բավական է, իշկան հնարավորը պետք է օբյեկտիվ ընդրություններ պահել։ Եվ այսօրվա ընդրությունների մասին օրենքը նույնպես քիչ լազեկեք է տոնում ընդրությունները կերձելու համար, համենայն դեպս բոլոր ժամանակներում ասել են կարևորը, թե ով է հաշվում ընդրության ձայները, դա այսօր էլ նույնպես արդյական է, հաջորդ հարցը։ Ապրիլյան պատերազմը Հայաստան, Հայաստանի Հանրապետություն։ Իսկ ինչ վերաբերում է Ղարաբաղին, Ղարաբաղը ազգերի ինքնորոշման հիման վրա ինքնորոշվել է, ապրում են մեր հայրենակիցները, մենք շատ ճիշտ ենք անում, որ պետք է պաշտպանենք նրանց անվտանգությունը, առաջկամ ավելի ուժեղ ձևով, ավելի հզոր բանակունենալու, իսկ հզոր բանակունելու համար ներսում հզոր տնտեսություն պետք է ունենա Հայաստանը, կարգապահություն բլի։ Ապրիլյան դեպքերը մենք ինչու համար ենք կապում Ռուսաստանի հետ, զարմանում եմ։ Ապրիլյան, բայց դա ռուսի մարզներ են դնդագործում, եւ դա արդեն հիմա ասեմ, իսկ ով է ասում, որ չեն ռմբագործում, մենք Ադրբեջանը այն կարծիքին է, որ աբորինի է Արցախը, Ռուսաստան այն կարծիքին է, որ պետք է տարածաշրջանում լինի խաղաղություն և Ղարաբաղի հարցը պետք է որոշվի Մինսկի համակախնախականների ձևաչափով, Ղարաբաղը անկախացել է, Ղարաբաղի ճակատագիրը դա Ղարաբաղի ժողովրդի ձեռքում է։ Այդպես չի կարելի, չի արձագանքում, մի գուցե ինպիսին չէ, ինչպիսին որ մենք կուզենայինք, բայց նույնց եմ կրկնում, մեր հարևանը թշնամին է, որը բնական է բոլոր ձևերով միտոտները ուզում է խաղաղ բանակցությունները օրակարգից հանել և իրեն չար գործը տեսնել, իհարկե դա բացառված է և դա չի լինի։
մենք համարում ենք, որ կոմունիստական կուսակցության օրոք նման աղաններ չեն եղել, եւ մենք այն կարծիքին ենք, որ մեր գործնեության մենք կվերացնենք դա հանրապետությունից, եթե մենք կանք իշխանություն։ Ինչ է կբեդ աղաններից, Ինչ է, դուք համակարծիք եք, ինչ որ կատարվում է հանրապետությունը։ Երիտասարդներ եք, մերժեք, ուղղակի մերժեք։ Ես չգիտեմ, Բակրադյանը 50 տարեկանից ավել է, 60 ինչի համար է, այդպիսի թեմա այստեղ շոշափի, փոխանակ ասելով հարգավոր է մերժել, ժխտել եւ վերջ։ Չէ, պարզապես պան Մենք ասում ենք, մեր գաղափարախոսությամբ, մեր քաղաքական աշխատանքով եւ ամենամեծ պայքարի ձևը կլինի, որ կան իշխանության օրենքներով պայքարը։ Ինչպես եք պայքարել նրանց։ Այս Պանպագրատյանի ասում օրենքով պայքարել։ Գիտեք ինչ։ Ինչի թողնել այդ բացի թողի վիճակը։ Ինչպես ինչու համար է այսպիսի վիճակը։ Որովհետեւ ներողություն։ Ինչու համար է այդպիսի վիճակ ստեղծը։ Որտեղ օրենքները չեն աշխատում։ Կամ օրենքներ չին տվում դրա համար։ Կամ ընդունված օրենքները բացարձակապես չեն, որը այլապես ուրիշ բան։ Ես չեմ ասում դրանք տանել, կախել, եսանը։ Հարգավոր է, նորից եմ կրկնում, մադաղ սերունդի երիտասարդության հետ աշխատանք տանել, բացադրել դրանց բացասական դերը եւ գումարած դրան ինչ-որ ներքին ու արտաքին քաղաքացիություն վարի, որ կամաց-կամաց դրանց քոկերը կդրվի հանրապետություն։ Բայց հիմնականում նրա տարածություններից օգտվում եմ ոչ թե երիտասարդ սերունդը, այլ հետը։ Ամենադեպս ես կուրսի մեջ եմ, հետը։ Այսօր եմ նոր եկավ, ոչ կանան։ Տեսնում եք, լրագրողը պահանջարկը մնալու է։ Ինչ ասում։ Պահանջարկը մնալու է, դրա դեմ ոնց պետք է։ Դա։ Ուրեմն հիմա ես ռեցեպտ էստեղ տալ պատրաստ չեմ, հա, թե ինչ ձևով դա կարելի է գալ, բայց որ դա պետք է, երբեմն ասում են, դա դեմ է մարդու իրավունքներին, մեզ նույնիսկ հանդիմանում են, հա, ձեր ժամանակ խորհրդային իշխանության ժամանակ դուք ձեր ժամանակության մեջ գրել եք, որ մարդ պետք է պարտադիր աշխատի, ու մեզ մեղադրում են, թե դա մարդու իրավունքների ոտնահարում է։ Այ երեխաներ, այ երիտասարդներ, մարդ, որ ծնվում է, նաև նրա հետ իրավունքներն ու պարտականություններն է ծնվում, նա իրավունքից բացի պարտավոր է հաշիվ նստել շրջապատի մարդկանց երկրի հայրենիքի հետ, նա պարտավոր է նաև իրեն համեստ լուման ներդնել այն երկրի մեջ, այն հայրի, որտեղ ինքը ծնվել, նա պարտավոր է ինքը իրեն պահել, այսպես ասած, նա պարտավոր է ընտանիք կա եւ այլն եւ այլն, այդ բոլորը մտնում են նրա պարտականության, բայց այդպիսի կյանք վարելը, որ եկան բան մարդկությունը Եվան ու Ադամ, այդպիսի բան չկար, որ զբաղվեն այդպիսի հարցերով։ Լավ, կան այլ հարցեր։ Շատ հաճելի է ձեզ հետ, շնորհակալություն, ես նորից եմ կրկնում, առաջի անգամ է, որ այս ազգային ժողովի նախապարան աշխատանքներին լրատվամիջոցները առանց բացառությամբ այդքան հոգատար են կոմունիստական կուսակցության նկատմամբ։ Ես չգիտեմ, ես դերույթին բոլորի նկատմամբ է այդպես, դա շատ ու շատ դրական գովելի երևույթ է։ Բոլորիդ հաջողություն եմ ցանկանում, կուզենայի, որ ապրելի 3-ին ինձ հրավիրեք այստեղ կոմունիստական կուսակցությունը ազգային ժողովում հայտնվելու պատճառով։ Բոլորիդ եմ չեմ կասկածում, որ դուք ինքներդ կնպաստեք։